Բարև ձեզ ընկերներ, Պողոսն եմ Առաքելյան։ Մի երկու վայրկյան ժամանակ տանք մեր ընկերները թող մեզ միանան եւ սկսենք այսօրվա մեր զրույցը։ Իդեպ այսօրվա այս զրույցի վերնագիրը մեծ հպարտությամբ եմ գրել, որովհետև այն երբ գրում ես քո ազգիդ վերաբերյալ եւ գրում ես հպարտությամբ հզոր միասնական ազգային եւ այս բառերը, որոնք որ շարժող բառեր են, որոնք որ ամբողջ օրգանիզմդ եւ գենետիկ կոդդ են շարժում եւ գիտակցությունդ են շարժում, մեծ հպարտություն է եւ դա է այսօրվա զգացողությունը, որքան էլ որ մենք ապրում ենք օրեր, որոնք որ մեզ հիշեցնում են մեր պապերի պատմությունը, ցեղասպանության ժամանակվա, այսօր ամեն դեպքում այդ հայը կրում է նույն գենետիկ կոդը, բայց այդ հայը այսօր ավելի քան պատրաստ, ավելի քան տրամադրված, որ ինքն է համոզված, ասեմ համոզված, ավելի ճիշտ բառը կլինի, որ համոզված վերջնականապես, որ մենք ենք իսկապես մեր երկրի տերը, մենք ենք իսկապես մեր ճակատագրի տերը, մենք ենք որոշելու այլևս, թե մեզ ինչպես կվերաբերվեն մարդիկ, այսինքն այն բոլոր ձրիակերները, որոնք որ երկար տարիներ օգտվել են մեր բանականությունից, մեր ուղեղից, մեր շնորհքից, մեր գյուտարարությունից եւ այլն, բայց երբեք չեն ուզել տան մեզ այդ արժանի գնահատականը, որ իսկապես իրենք այսօր այդ բոլոր լուր մնացած ստահակների միությունը տարբեր տեղեր, գիտեք, այդ մակից սկսած եւ մնացածից հանած, բոլոր այդ անշնորհակալ տարերը, որոնք որ այսօր էլ օգտվում են հայի գյուտերից, այսօր էլ օգտվում են հայի խելքից եւ շնորհքից, որոնք որ անընդհատ կրկնում են նույն լոզունգի պես ինչ-որ մի բան, նրանք ուրեմն դատապարտում են այդ իրավիճակը տարածաշրջանում, անկայունությունը եւ պատերազմական իրավիճակը եւ այլն, եւ ոչ ոք չունի այդ կամքը եւ գիտակցությունը, որպեսզի ասի, գիտեք, ահա մի ազգ, որը որ արարչի ձեռքով ստեղծված ազգ է, այսինքն ազգերի մոդելի հիմնական տեսակը, թե ինչպիսին պետք է լինի մարդը, որոնք որ իրենք են յուրաքանչյուրը արարիչներ, որտեղ կարողացել են ստեղծեն այսքան բան, այս երկրագնդի վրա, որ պիտանի է մարդ արարածին ամեն դեպքում, այսինքն այդքան գիտություն, այդքան այսօր այն նույն սրիկաները, ովքեր որ լուր են եւ ասում են we condemn, այդ անգլերեն այդ բառը էլի տրադիցիոնալ, որը որ մենք լսում ենք եւ զզվում ենք այդ բառից մաղձի պես է դուրս գալիս է ստահակների բերանից, կլինի դրանք քաղաքական գործիչներ կամ այլ տականքներ, այդ նույն մարդը կարող է վաղը գնա MRI անի իր ծունգը կամ ինչ-որ մի հատ մարմնի վրա ինչ-որ մի խնդիր ունի գնալու եւ առանց գիտակցելու որ Ռայմոնդ Դամադյանն է այդ MRI-ը ստեղծել, եթե ինքը չլիներ, ամեն դեպքում ինքը այդ MRI-ը չէր ունենա։ Ամեն դեպքում ինչ եմ ուզում ասել, որ մենք հեշտությամբ ենք տվել այդ ամեն ինչը բոլորին, որովհետեւ մենք հիանում ենք գյուտարարությունով, մենք հիանում ենք բարի գործ անելով, մեզ համար դա բնական երևույթ է, բարի գործ անելը, արարելը, ստեղծելը եւ այլն, մեզ համար դա, բայց երբ որ դու անում ես դա մի միջավայրում, որտեղ որ այդ մարդիկ դա առնել փախնելու, առնել դրանից շահեր ունենալու եւ այլն հատկանիշներով են լցված, որոնց մոտ չկա այդ գնահատելու եւ բարձր դիրքի վրա այդ մարդկանց այդ գյուտարարներին եւ այլն դնելու եւ անընդհատ նրանց պաշտելու, որովհետեւ այդ մարդիկ ի վերջո այդ գիտության եւ այդ գյուտարարության տերն են, նրանք բնականաբար մեզ այն որ ասում են երբ որ մի բանը ձրի արժեք չունի, բնականաբար հենց այդ ձևել ձրի առանց արժեքի։ Մեր մեջ էլ կա դրա մեղքը, որովհետեւ տարիներ շարունակ մեր մտավորականությունը դուրս է եկել իր անկախությունից ի վեր Հայաստանից եւ գնացել են ամենատարբեր տեղերում գիտություններ եւ այլն, չնայած այդ թվածս գիտությունները, որոնք որ ամերիկյան պատենտի օֆիսում դրված են, դրանք շատ ավելի հին են, քան մեր անկախությունից հետո ունեցած արտագաղթը, Ամեն դեպքում այսօր ունենք այն ինչ որ ունենք։ Հիմա ես ինչի մասին եմ ուզում
այսօր մի փոքր խոսեմ։ Ուզում խոսեմ այն սրիկա ուրեմն արտահայտությունների մասին, որը որ արվում է կամ ուզում են տեղեկացնեն ամբողջ աշխարհին այդ ձևով, որ մենք հարձակում ենք գործել ինչ-որ խաղաղ մի պետության վրա, ցանկացած տրամաբանող մարդ, նույնիսկ քիչ տրամաբանող մարդ կարող է մտածի, ասի որ գիտեք, եթե Ադրբեջանը հայտարարում է, որ իր վրա հարձակվել են խաղաղ պայմաններում, իրանց ուրեմն հրետանիով հարձակում են գործել իրանց վրա հայերը, ապա հարց է առաջանում, իսկ ինչու եք դուք անջատել ձեր Facebook-ը կամ սոցցանցերը, մի հատ Twitter եք թողել, ինչի եք դուք դրանք անջատել, որպեսզի ձեր այդ տուժված, այդ հարձակման ենթարկված ժողովուրդը չկարողանա այսօրվա արդիական աշխարհին տեղեկացնելու միջոցներով տեղեկացնի, թե ինքը ինչ տեսակ բռնությունների է ենթարկվում։ Հարց. Օրինակ, եթե դա լիներ որևէ այլ նորմալ երկրում, որտեղ որ հարձակում են գործել այդ երկրի վրա, այդ երկրի կառավարությունը պետք է թույլ տար, որ իր ժողովուրդը ունենա այդ access-ը, այդ հնարավորությունը աշխարհի հետ իր կապը հաստատելու եւ ներկայացնելու, թե իրենք ինչերի են ենթարկվում, խեղճ մարդիկ, հասկանում եք, բայց փաստորեն այս դեպքում տենց բան չի արվել։ Եվ հետո ուրեմն առանց ամաչելու այդ երկրի դեր ամոթը որն է, այսինքն Ալիևի պես մի անհասկանալի ինչ-որ մի, չգիտեմ, ֆիզիոլոգիական ինչ-որ մի գոյություն է, դա չես էլ կարող ասել որպես մարդ, որովհետև մարդը արածը ոչ տենց մտածելակերպ է ունենում, ոչ տենց տեսք է ունենում, ոչ էլ տեսակ գեներ անհայտ, ինչ-որից է, ապրող օրգանիզմ, ինչ-որ մի բան։ Այս անհաջող օրգանիզմը ուրեմն արտահայտվում է հետևյալ կերպ, երբ որ իրանից ռուսական լրատվամիջոցները ինչ-որ հարցազրույց են վերցնում, նա ասում է, որ քանի որ Հայաստանում ձերբակալվել է բարձր կարողությունների տեր կուսակցության ղեկավար, դրա համար Հայաստանի վարչապետը որոշել է այս տեսակ հարձակում անի, որ գիտեք, ախր այս տեսակ տհաս արտահայտություն ուրեմն Հայաստանում նաև ձերբակալվել էր երկրորդ նախագահան եւ այդ ժամանակ Հայաստանի վարչապետը չէր փորձել, այսինքն այս հիմարը չի հասկանում, որ եթե այսօր գործարար եւ կուսակցության ղեկավարն է ձերբակալվում, այդ մարդու պաշտոնը եւ դիրքը այդքան բարձր չի եւ այդքան մեծ բան չի ուրեմն վարչապետի համար պատասխանատվություն, քան օրինակ երկրորդ նախագահը, որի համար ասենք նույնիսկ Ռուսաստանի նախագահը պետքա միջնորդեր կամ նույն Արցախի ներկա եւ նախկին նախագահներ պետքա գային միջնորդություն, այսինքն դա խնդրեմ չէր վարչապետի համար, բայց խնդրեմը օրինակի համար գործարար մարդուն ձերբակալ եւ դրա համար պետքա ինքը վտանգի եւ հարձակում գործի։ Հետո ինձ հետաքրքիր է, գիտեք, այսօր ամեն կետի վրա կարողանում են վերևից սպուտնիկով նկարեն եւ տեսնեն ինչ է կատարվում, ոնց նույնիսկ մարդկանց իրանց անկողնի մեջ էլ կարող են նկարեն։ Այդ ոնց է եղել, որ չեն կարողանում ունենան, գտնեն ինֆորմացիա մակում կամ որևէ միտեղ եւ այլն, գտնեն այդ ինֆորմացիաները, թե ով է հարձակումը գործել, որ ժամին է տեղի ունեցել, որտեղից են ռակետները կրակվել եւ այլն, եւ մնացել են այս անհասկանալի ուրեմն օրգանիզմի տրամաբանությանը, որպեսզի նա բացատրի, թե հարձակումը ոնց է եղել, ով է նախահարձակ եղել եւ այլն։ Կատարյալ հիմարություն բնականաբար։ Իհարկե այդ ամեն ինչին արդեն ընթացք տրված, հասկանալով, գիտակցելով, արդեն Reuters, Guardian, BBC եւ այլն, թեև սրանք էլ ոչինչ չեն նշանակում, պարզապես ուղղակի ինֆորմացիայի տարածման համար աղբյուրներ, բայց արդյոք նրանք ուզում են գիտակցաբար մոտենալ, իրականությունը իմանալով մոտենալ, ոչ, չգիտես ինչու այս տեսակ սենց հազարամյակների ինչ-որ մի բան կա մեր վրա դրված, որ մեր ճիշտը երբեք ճշտի տեղ չեն ուզում անցկացնեն, ոչ մի տեսակ, եւ դրա համար էլ կան պատճառներ, որովհետեւ գոյություն են ուժեր, որոնք որ կառավարում են այդ ամեն ինչը եւ այլն։ Բայց ամեն դեպքում այսօր մեր երաշխիքը մենք Եթե այս մարդիկ, այսինքն իրանք պատերազմ չեն որոշել անեն, բայց գնացել են օրինակ արտերկրից վարձկան զինվորներ են բերել, հասկանում եք, այս տեսակ տհասություն, տկարություն ուղղակի ոչ ոք չի կարող երևակայել։ Եթե դուք պատերազմ չեք անում, դուք խելոք ձեր համար ձեր տանը քնած եք եւ առավոտյան հանկարծ հայերը հարձակվեցին։ Բա ինչի հիման վրա դուք որոշեցիք, որ պետքա գնաք, ունենաք, ասենք, ձեզ մոտ թուրքական օդանավեր, թուրքական զինուժ եւ պետքա նաեւ ունենաք Թուրքիայի միջոցով ձեզ մոտ տեղափոխված
ուրեմն բաներ, վարձկան զինվորներ, որոնք որ ամբողջ երկրագնդի համար չարիք են համարվում, այսինքն գոնե այդ մամուլի միջոցով այդ տեսակը ներկայացվել այդ մարդկանց, այդ ISIS-ականներ, ջիհադականներ եւ այլն, որոնք որ հիմա այս անգիտակցաբար են բերել թե գիտակցաբար չեմ ան, բայց դա իրանց երկրի համար էլ է մեծագույն չարիք, որտեվ այդ տեսակ մարդկանցից լավ բան ոչ ոք չի կարող երբևէ սպասել։ Ամեն դեպքում գնան բերեն վարձկաններ եւ այլն եւ այդ վարձկանները բնականաբար միայն փողի համար են եկել այդտեղ, նրանք անհայրենիք են, դե անհայրենիքների ընդհանուր բազայի այդտեղ ապրում 2018 թվականից, որը որ ստեղծված ինչ-որ գոյացություն է, դա չի էլ կարելի համարել որպես պետություն, եւ այդ գոյացություն կոչվածը այսօր ուզում է ստերով կեղծ պրոպագանդայով իրանք դրա մեջ շատ լավ են։ Հիմա արդյոք այս մարդիկ որևէ քաղաքականություն կամ պոլիտիկական որևէ բաներ հաշվի առնում են այս իրանց քայլերի մեջ, թե ոչ։ Մենք միշտ մտածել ենք, որ թուրքը լավ պոլիտիկ չէ, դա գիտեք, մենք պետքա ճիշտ անոտանք, սապոնվող, քամակ մտնող այլանդակ մի հատ լպրծուն ազգ է, բայց պոլիտիկ չի, խելացի չի։ Այսինքն իրանք թքած ունեն բոլոր տեսակ պոլիտիկայի վրա, քաղաքականության վրա, որովհետև եթե պանդեմիայի ժամանակով գործում լինում ես նախահարցակ եւ բերում ես չթույլատրված ձևով, ասենք, զենք զինամթերք ես կիրառում խաղաղ ժողովրդի վրա, խաղաղ բնակության վրա եւ այլն, դու պոլիտիկ չես կարող լինել, որովհետև եթե դու ունես խնդիր լուծելու այսօր, դու այդ ձևով մոտենալով դու ոչ մի խնդիր չես կարող լուծել։ Առաջին հերթին նրանց հայրը թուրքը ավելի մեծը նա էլ պոլիտիկ չի բացարձակապես, մեզ միշտ թվացել է, որ պոլիտիկ են, բայց սրանց ղեկավարները լրիվ ուրիշ մարդիկ են, սրանց ուղղություն տվող, ճանապարհ տվող, տանող եւ այլն, բայց այս սրանք բացարձակապես անուղեղներ են, որովհետեւ եթե դու զենք ես առնում օթանավ ես առնում, F-16-ներ ես առնում Ամերիկայի Միացյալ Նահանգներից, այդ ժամանակ դու այդ զենքը իրավունք չունես տալու վարձու մեկ ուրիշին։ Նույնիսկ այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգներում, երբ որ գնում ես մեքենա ես լիսանում, քեզ ասում են իրավունք չունես սաբ լիսանելու, թուղթ ես ստորագրում, որ դու կարաս դա քշես։ Նույն ձևով այդ օթանավերի պարագային միջազգային օրենքը իրանց թույլ չի տալիս, որոնք այդ զենքը գնան առնեն, հետո տան իրանց ընկերոջը ասեն գնա դու կրակի սրանով, այսինքն պարզա ակնհայտ է դառնում, որ իրանք էլ են ներքաշված այս ամեն ինչի մեջ, դրա համար է ասում, որ գիտեք մեր պապերի ժամանակվա այդ ցեղասպանության իրականության մեջ ենք եւ այսօր ավելի քան երբեք մեզ պետքա այդ միասնականությունը պահպանել, որտեղ մենք դա ձեռք ենք բերել, գիտեք, այդ առաջի վարքյանից որ սա եղավ, դուք չեք էլ կարող երևակայել, թե մեզ մոտ ինչ ծնվեց։ Ցանկացած մարդ իր մեջ ծնվեց մի հատ մի բան։ Այդ ծնվածը կոչվում է, որ իր գենը արտնացավ, իր մեջ այդ հայրենասիրությունը մի անգամից ոտքի կանգնեց, իր մեջից ուղեղի մեջից վերացան բոլոր տեսակ մաղձերը ու թույները ու տրամաբանական կամ անտրամաբանական կամ զգացական իրան խանգարող բոլոր տարերը, որ գիտեք, ես ընդդիմադիր եմ կամ ես սրան չեմ սիրում, նրան չեմ սիրում եւ այլն, որտեվ սրանք այս սրիկան են, նրանք բոլորի մոտից դա վերացավ, մարդիկ ասենք ստեղ արտասահմանում ապրող մարդիկ, որովհետեւ ֆիզիկապես այդտեղ չենք, առաջին մեր քայլը եղավ որտեղ են հիմնադրամները, որտեղ է բացվում ինչ-որ հաշիվներ, որտեղ գումարներ փոխանցենք արագ կերպով եւ կարողանանք նույնիսկ պատրաստ լինել ամեն վարքյան, որ մենք կարող է լինենք հաջորդը, որ պետքա նստենք օթանավ, թռնենք գնանք Հայաստան եւ գնանք կռվելու, որովհետեւ դա անհրաժեշտ է, որտեւ այդ մեր պապերի այն ցեղասպանության ժամանակվա նույն տրամադրվածությունն է, այս օսմանական ուղեղով Իրան հիմա սուլթան կոչած հրճակացրիկայի մոտ, բայց իրականությունը այսօր մեր պետքա լինի տարբեր, այսինքն մի անգամ մտածեցինք, որ գիտեք 1915 թվականին կամ դրանից առաջ մարդիկ ասացին, եթե ավետարանը ձեռքներս լինի կարդանք եւ այլն, բան չի լինի, այնինչ գնացին հենց դրանով հանդերձ սպանվեցին։ Այսօրվա հայը արդեն մտածում է, որ ոչ, այսօրվա հայը արդեն իր զենքը, զինամթերքը ձեռքը հիշում է այն երգը եւ երգելով գնում է կռվելու։ Միայն զենքով կա հային փրկություն։ Այ դրանով են գնում առաջ եւ պետքա տենց էլ գնա առաջ։ Այսինքն մեր ամբողջ այդ բանը ներուժը պետքա դնենք մտային, ֆինանսական, ֆիզիկական եւ այլն ամեն ինչը, որpիսի մենք մեր արժանինքներին, ինչին որը մենք արժանի ենք, կարողան, այսինքն մենք այդ բնորանը մերն է։ Այդ բնորանը մեզ տվել է բնությունը, Աստված, մենք այդտեղ ենք արարվել, այդտեղից ենք սկսել։
Ինչքան էլ որ կեղծիքներ, ինչքան էլ որ սարքել են մեր գլխին, ինչքան էլ որ արանքում հայտնվել են բնականաբար դավաճաններ, դավադիրներ, փողով ծախվողներ, իշխաններ ու իշխանիկներ, տարբեր տեսակ սրիկաներ, որոնք որ մեզ անընդհատ տարել են ինչ-որ կործանման ճանապարհի, բայց մերն է դա, եւ բնությունը չի կարող խաբել։ Կարող են խաբել մարդիկ, կարող են խաբել նույնիսկ ասենք պատմիչներ, ինչ-որ ազդեցությունների տակ եւ այլն, բայց չի կարող բնությունը խաբել, դա մերն է։ Եվ դրա համար է մեր այս համախմբվածությունը ինձ երաշխավորում եւ յուրաքանչյուրիս ըստ երևույթին երաշխավորում, որ մենք կարող ենք ունենալ ցանկացած տեսակ հաղթանակ, ցանկացած տեսակ ուժի դեմ, անհամաչափ ուժերի դեմ, որովհետեւ մենք կռվում ենք մի բանի համար, որի պահանջը մեր մեջ արտանում է ներքուստ, ոչ թե արտաքուստ գալիս է ինչ-որ մի նամակ եւ ասում է, գիտեք, դուք հիմա պարտավորված եք, օրինակ, ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, երբ որ պատերազմական վիճակ է, մարդկանց ասում են, մենք պետքա օրինակ ձեզ տանենք բանակ, դրաֆտի իրավունք է անցկացնում կառավարությունը եւ այլն եւ mandatory պարտադրված դրաֆտ, որ պետքա տանեն, մեզ մոտ այդ տեսակ խնդիր չկա։ Մեզ մոտ առաջանում է այդ պահանջը այն վարքյանից, որ երբ որ մենք սկսում ենք տեսնել վտանգը մեր տեսակի հանդեպ։ Ոչ թե ինչ-որ մի կուսակցության կամ ինչ-որ մի մարմնի, ինչ-որ մի թևի, ինչ-որ մի գրուպայի եւ այլն, ոչ։ Երբ որ մեր տեսակի հանդեպ ենք մենք զգում վտանգը։ Եվ այդ ժամանակ մեր մոտ առաջանում է այդ զգացողությունը, որ մենք ամեն ինչ պետքա թողնենք եւ պետքա գնանք առաջ պայքարելու, այդ հաղթելու, փրկվելու, շահելու, գնալու, հասնելու, երեխաների ապագան ապահովելու եւ այլն, այդ ինստինկտը, այդ բնազդը մեր մեջ միանգամից արթնանում է։ Եվ դրա մեջ երկրորդ կարծիք չի կարող լինել։ Այսօր ուրեմն մենք պետքա միամիտ չլինենք ուղղակի, հասկանում եք, պետքա միամիտ չլինենք, պետքա մենք հասկանանք, եթե հզոր պետություններ, գերտերությունները մոտավորապես տեղյակ էին եւ գիտեին թե ինչա լինելու, դրա համար Ադրբեջանի ամերիկյան դեսպանատունը հայտարարություն էր տարածել ամսի 25-ին, որ այս տարածքը ամերիկյան քաղաքացիները չայցելեն, բայց այսօր պիտի մենք միամիտ չլինենք, երբ որ գալիս են ամերիկյան քաղաքական գործիչներ եւ իրենց ձայները կորզելու համար ընտրական տարվա հերթական անգամ մեզ ասում են, գիտեք ինչ, մենք ուրեմն կանենք ամեն ինչ, մենք դատապարտում ենք, չգիտեմ, ես ենք անում, ենք անում։ Մենք պետք է հասկանանք, որ այդ բոլորը լոլոներ են եւ ով ինչ ուզում է թող դատապարտի։ Գիտեք, ավելին ասեմ, այսօր թող իրանք դատապարտեն իրանց վաղվա ճակատագրից իրանց ազատելու համար, ոչ թե մեր խաթր թող անեն մեզ լավություն։ Որտեւ այն ինչ որ մենք արդեն կորցրել ենք, արդեն կորցրել ենք։ Մենք այսօր չենք վախենում արդեն կորցրելուց որևէ բան, որովհետեւ եթե մեր պատմական հայրենիքից մեզ մնացել է 1/15 մասը, մենք ինչից ենք վախենալու, ոչ մի բանից։ Մենք այսօր ոչ թե ունենք վախ, այլ ունենք խնդիր մեր առաջ դրված։ Այդ մեր առաջ դրված խնդիրը պետք է լինի, որ մեր միասնականությամբ մենք հայկական լեռնաշխարհ կոչվածը, ոչ թե Կովկասը, հայկական լեռնաշխարհ կոչվածը կարողանանք վերականգնենք եւ հետ բերենք, միացնենք եւ դարձնենք հայկական լեռնաշխարհ։ Գիտեք, սա խմացության կամ չգիտեմ հարբածության կամ բանի արդյունք չի սա ասելը։ Սա իրական նպատակ է, իրական ծրագիր։ Եվ մենք պետքա իրական ծրագրերով ապրենք, ոչ թե այն նպատակով, որ անպայման ես տեսնեմ դա։ Եվ եթե ես չեմ տեսնելու, ուրեմն ջանքերս չդնեմ դրա համար, այլ ունենանք մեր մեջ գաղափարախոսություն ազգային, որ նույնիսկ եթե ես էլ չտեսնեմ, իմ ջանքերը որոշ չափով չեն պակասելու եւ նվազելու, ինչ որ ես պետքա դնեմ, որ իմ երեխան տեսնի, նույնիսկ եթե ինքը չի տեսնելու, իր երեխան թող տեսնի ամբողջական հայկական լեռնաշխարհ, բայց իմ ջանքերը եւ դաստիարակությունը իմ երեխաների իրենց ջանքերը չպակասացնելու, որպեսզի այդ ընդհանուր նպատակը իրականություն դառնա ապագային։ Այդտեղ, եթե մենք այտենց սկսենք մտածել, այդտեղ կունենանք հաղթական ուրեմն քայլեր գրանցված ցանկացած ժամանակ։ Ինչու՞։ Պարզ բան։ Այդտեղ արդեն դուրս է գալիս, որ շահամոլությունը, փառամոլությունը, որի համար մարդիկ անում են բաներ, որ իրենք տեսնեն դրա պտուղները եւ այլն, դուրս է գալիս երկրորդ, երրորդ, չորրորդ, ութերորդ պլան, առաջին պլանում մնում է ազգային նպատակները, ազգային
շահ կոչվածը։ Ազգային շահը, որ վարկյանին, որ մենք սկսենք գերադասել ամեն ինչից, այդ ժամանակ մենք կլինենք իսկապես անպարտելի։ Եվ գիտեք, այդ ծանր իրավիճակներում, որը որ շաբաթ օրը գիշերվանից ստեղ Լոս Անջելեսում, Հայաստանում, հայրենիքում Կիրակի օրը առավոտվանից սկսած այդ իրավիճակը, որ բոլորիս մեջ այդ գենը արտնացավ եւ մենք ամիջապես այդ բնական պահանջով միասնացանք, դարձանք մեկ մարմին եւ մեկ բռունցք, այդ զգացողությունը պետքա մեր մոտ դառնա սովորություն, որ մենք միշտ այդ ուղղությունով գնանք, որ մենք միշտ այդ ուրեմն մտածելակերպով օժտված, որ իմ համար իմ շահերի մասին մտածելով ես վնասում եմ մեծ պատկերին։ Եթե ես վնասում եմ մեծ պատկերին, ես չեմ կարող իմ երեխաների համար պատկերացնել, որ իրանք պետքա ունենան այդ մեծ պատկերը իրանք կյանքում, չեն ունենա։ Լավագույն դեպքում ես թվացial շահեր կտեսնեմ իմ անձի համար, ես կստեղծեմ եւ կարարեմ կօգտվեն դրանից ուրիշները, բայց դա իմ ազգային շահերին ոչ մի օգուտ չի տա։ Դա մեծագույն չարիքն է մարդկային մտածելակերպի։ Ես հասկանում եմ, մենք, գիտեք, տեղափոխվել ենք ստեղից ընդեղ, ընդեղից ընդեղ ինքնակայացման, ինքնաարդարացման, գոյությունը ապահովելու, գոյությունը փառաբանելու համար եւ այլն եւ այլն։ Մենք երբեմն մեզ համոզել ենք, որ դրա պատճառով մենք պետքա ցույց տանք SNNN, բայց իրականում, այսինքն այդ գոյության արդարության կամ չգիտեմ ինչի համար եւ այլն, պետքա ուրիշներին փորձենք ապացուցենք, որ մենք կարանք էս, բայց պետքա միաժամանակ մտածենք։ Այդ որ ես ստեղծեմ հենց այտենց տամ սրանք դարձեն դա իրանց երկրի պետական կամ չգիտեմ ինչ հարստությունը կամ իրանք պատենտներով դարձեն դա իրանցը, իմ անունը ընդհանրապես չհնչի։ Ոչ թե միայն իմ անունը։ Ինձ մի հատ պարգևավճար տվեցին կամ ինչ-որ մի գումար կամ իմ պատենտը տվեցին ինձ իրավունք, որ ծախեմ այսքան միլիոն տվեցին ձեռս, հետո վերջում հասկանում ենք, որ այդ միլիոնները խաղալիքներ են դրանք, զիբիլ են։ Հետո մտածում ես, բայց այդ մեր պապերը այդ բառերը, որ ասում են փողը ձեռի կեղտ, այդ որտից են մտածել այդ մարդիկ տենաս ժամանակին։ Ասել են, ասողին լսողա պետք։ Եվ չենք կարողացել մենք ինքներս մեր մեջ տրամաբանել հասկանալ, եւ երբ որ գալիս է այս վիճակը, որ մահ կամ ազատություն, այս իրավիճակն է գալիս մեզ մոտ, մեր ազգային արժեքները ոտքի են կանգնում են աստիճան, մենք սկսում ենք այդ ժամանակ ասել, հա ինձ ոչ մի բան հետաքրքիր չի։ Տո ջանդամին այս տունը, այս բիզնեսը, այս եսին ինչ է, ինչը միտքս դրանով չի էլ սկի զբաղվում, միտքս հիմա մենակ մի բանով է զբաղվում։ Եվ այսօր մենք ակնհայտ տեսնում ենք, եթե չլիներ սա Facebook, այլ լիներ օրինակ, հենց իրական ֆիզիկական հանդիպումների հարթակ, մենք կտեսնենք, որ ոչ մի մարդ ֆիզիկապես ոչ մի ուրիշ բանով չի զբաղվում, բացի կամ կազմակերպում են հավաքներ, գումարներ են հավաքում, ապրանք են հավաքում, տանում են, ուղարկում են եւ այլն Հայաստանում բոլորը հավաքված գնում ենք դեպի սահման, գնում ենք դեպի ճակատ, ճակատում հավաքված մարդիկ հին ու նոր բոլոր պաշտոնյաներ, ղեկավարներ եւ այլն ասում են, որ ստեղ բոլոր գծերը ջնջում ենք, այս գծերը ինչ որ մեզ այսօր այս ժամանակի ընթացքում բաժանել է, մեզ դարձրել է իրար դեմ պայքարող հակառակորդներ, այս լրիվ ջնջում ենք, մենք հիմա միասնաբար ծրագրում ենք մեր հաղթանակը, մենք միասնաբար ծրագրում ենք մեր երեխաների ապագան, մեր երեխաների այստեղ այս հողի վրա ապրելու, շարունակվելու, բարգավաճելու, զարգանալու եւ արարելու պատասխանատվությունը մեր վրա է եւ մենք պետքա դա անենք։ Մենք չենք կարող այսօր որևէ ուրիշ գծեր գծել ու կանգնել այդ գծերի տարբեր կողմերում, տարբեր մասերում եւ միմյանց հետ թշնամաբար վերաբերվել։ Այս կարևոր բաներից մեկն է, բայց այսօր մենք չենք կարող միայն իրավիճակի համար այս ձև մտածել, բարեկամներ։ Մեր մեջ եկեք փոխենք այդ բանը։ Հավատացեք, առաջին հերթին այդ շահի զգացողությունը, որ անձի մեջ ապրում է, այդ շահի զգացողությունը, որը որ իրան մղում է տարբեր տեսակ բաների, ինքը ամբողջ իր կյանքը ապրում է լարված այդ մի շահի համար։ Բայց երբ որ ինքը գիտակցում է բոլորը աշխատում են նույն շահի համար, ազգովի, եւ այդ բոլորի աշխատանքը պետք է ունենա ընդհանուր մի հատ մեծ արդյունք, ինքը այդքան լարված չի, որովհետեւ իր վրա չի դրված այն, որ ինքը պետքա ինքը իրան ցույց տա ու մրցակցի իր կողքինին, որը որ իրապես նորից էլի տաղանդավոր ինչ որ մեկն է, որտեվ պատկանում է այդ նույն գենին, այլ ինքը նրա հետ միասին, նրանց հետ միասին աշխատում է ընդհանուր
ազգային շահերի համար։ Այդ ժամանակ դուրս է գալիս հավասարության մեջից այդ խաբեբայությունները, թալանները, գողությունները, քցոցիները, ծախոցիները եւ այլն, այսինքն բոլոր պոռնիկությունները դուրս են գալիս այս ամեն ինչի մեջից։ Ու մնում են մաքուր գործեր։ Այդ մաքուր գործերը հանուն ազգային շահի։ Ավելի մեծ շահի, քան ես կարող եմ տեսնել ինքս ինձ համար։ Եթե մենք այդքան կարողանանք միասնանք, որ բոլորս էլ ովքեր որ հիմա ներկա ենք եւ լսում ենք եւ ականատես ենք լինում եւ այլն, կարողանանք հասցնենք տեսնենք, շատ ավելի լավ։ Բայց եթե ես նույնիսկ չտեսնեմ էլ, թող իմ մոտ ջանքերը չնվազեն այդ ազգային ծրագրի իրականացման աշխատանքի համար, գիտակցելով, որ ես դա չեմ տեսնելու։ Ոչ մի խնդիր չկա։ Ես էլ որ չտեսնեմ իմ երեխաները տեսնեն, նրա երեխաները տեսնեն, բայց մեր հաղթանակը գրանցված է 100%-ով, 1000%-ով, որովհետև մենք բոլորս աշխատել ենք այդ նույն հաղթանակի համար, այդ նույն հաղթանակի նպատակով։ Մեր ճակատագրի դառնությունները, ինչ որ մեզ տրվել է պատմականորեն, գիտեք, այդ տարանջատումները, նույն հայը, նույն գենով, նույն տեսակով, նույն ձևով, տարբեր տեղեր, տարբեր երկրներ, տարբեր տեսակ մշակույթների մեջ ապրելով, իրար թող չփնովի, թող չարժեզրկի մեկը մյուսին։ Գիտես, դու պարսկա հայ ես, դու բերութա հայ ես, դու չգիտեմ Սիրիա հայ ես եւ այլն։ Գիտեք, դա կլինի մեր համար կործանարար, որովհետեւ բաժանիր որ տիրեսը մեր հակառակորդի հազարամյակների թշնամու աշխատում է այդ դեպքում, որովհետեւ մենք բաժանվել ենք, հենց որ մեզ կտիրեն, բայց եթե մենք չբաժանվենք, եթե մենք կարողանանք մեր գիտակցությունը այդքան բարձր պահենք, որ կապ չունի քո խոսակցականը, թե որ մշակույթի մեջ ես մեծացել, բարբարները, որը որ մենք նորից կհասկանանք իրար, շատ լավ, առանց խնդիրի։ Չթերագնահատենք նրա բարբարը, որովհետև ինքը այս տարածքում է մնացել, չթերագնահատենք այն մյուսինը։ Եթե մենք կարողանանք դա իրականություն դարձնենք, եթե մենք կարողանանք ազգային սկզբունք դարձնենք, որ գիտեք, այդ Թուրքիի այդ օտարի արտադրածը, Սրիկայի թշնամու արտադրած ապրանքի վրա ձեր փողը մի ծախսեք, եկեք մենք ունենանք մեր հայկական տնտեսությունը, այսինքն, գիտեք, գլոբալ ճգնաժամերի, ֆինանսական ճգնաժամերի ժամանակ ես ինչ որտեղ զգացել եմ, որ մեր հայկական տնտեսությունը ինչ որ փոքր չափով նույնիսկ կարողանում է ինքն իրան պահպանել։ Սա ինչի՞ց է լինում, որովհետև դե այն հայը գնում է այս մի հայից է իր առևտուրը անում, այն էլ որ 2 կոպեկ աշխատեց գնում է մյուս հայից է իր առևտուրը անում, եւ այտենց կարողանում են պահպանեն գոնե ինչ որ չափով, իհարկե ընդհանուր մեծ ճգնաժամ կա եւ այլն, բայց գոնե ընդհանուր ինչ որ չափով կարողանում են պահպանեն միմյանց։ Բայց եթե մենք դա կարողանանք ավելի մեծամասշտաբ դարձնել, մենք կնշանակի, որ իսկապես ունենք մեծ լծակներ, մեծ հնարավորություն կառավարելու լուրջ ռեսուրսներ, եւ այդ լուրջ ռեսուրսները մեզ կտան հնարավորություն մեր պատմական ծրագրերը իրականացնելու, բայց այդ արանքում ոչ մեկը չի կարա ուրախանա եւ երջանկանա այնքանով, որ ինքը կորցնի հիմնական նպատակը։ Այսօր տեսնելով Արցախի նախագահի ուրեմն տրամադրվածությունը, նրա ուժը, նրա մարտական լինելը եւ այլն, ես հիանում եմ, տեսնելով մեր Հայաստանի Հանրապետության իշխանությունների եւ նաեւ մյուս քաղաքական ուժերի միասնականությունը եւ նրանց տրամադրվածությունը, որ հաղթելու ենք այդ հաշթագը, որ տարածվել է, գիտեք, սա նոր բան է մեր ուրեմն իրականության մեջ հաշթագ կոչվածը, բայց որ տարածվել է եւ դա մեզ տալիս է այդ նույն գաղափարախոսության հիմքը, որ գիտեք, բոլորդ մտածեք անկախ ամեն ինչից, այս հաղթելու ենք, սա է մեր բոլորս միասնական ենք, այդ նույն բանն ենք ընդունում։ Դա մեզ տալիս է մի հատ երջանկանալու եւ հպարտանալու, հզոր զգալու պատճառ եւ շատ մեծ պատճառ։ Ես շնորհակալություն եմ հայտնում, այստեղ ինչ որ ինտերնետի հետ խնդիր կատարվեց։ Շնորհակալ եմ բոլորից, բոլոր հայերից, բոլոր մեր ղեկավարներից, տեսեք, ես չեմ ուզում շնորհակալություն հայտնել որևէ այլ ազգերի, այլ պետությունների եւ այլն, որովհետեւ այսօր կարևորը մենք ենք։ Այն որ ժամանակին միշտ հաղորդումների մեջ խոսալուց միշտ ասել եմ, որ մենք մենակ կարանք ուզենք մեր լավը,
այդ մյուսների ասածները, ինչ որ իրանք շահադիտական տեսանկյունից են առաջարկում մեզ կեղծ ինչ որ խոստումներ եւ այլն, բոլորը հեքիաթ է, մի հավատացեք այդ բոլորի ասածներին։ Մենք մեր վրա մեր հույսը դնելով, մենք անպարտելի ենք։ Պատմությունը դա ապահովել է։ Մեր անպարտելիությունը եւ մեր ավելի հզորանալը, մեծանալը, շատանալը կլինի նրա մեջ, երբ որ մենք այս գաղափարը միասնության շարունակենք հաղթանակից հետո, այս ամեն ինչ ավարտվելուց հետո, երբ որ արդեն կլինի կապիտուլյացիա, երբ որ մենք նրանց կթելադրենք, որ դուք այս տարածքում այս ձևով կապրեք սրանից հետո, մենք կունենանք այս տարածքներն էլ հավելյալ, այդ ձեր իմացածից բացի նաև կլինեն սրանք մեր տարածքները եւ արդեն քարտեզներով համաշխարհային եւ այլն, ոչ թե մարդիկ երբ որ այցելում են Արցախ, իրանց location-ը կտա Ադրբեջան, այլ կտա Հայաստան կամ կտա Արցախ, եւ դրանք անբաժանելի մասնիկներ են մեկը մյուսից եւ մաղթում եմ բոլորին մեր երկրում այսօր Արցախ հայրենիքում, Հայաստան հայրենիքում մաղթում եմ բոլորին ուժ եւ կարողություն, որպեսզի կարողանան այս դժվար իրավիճակները, որ իրենց հենց ամիջապես քթի տակ է կատարվում այդ ամեն ինչը, կարողանան դիմադրել այդ ամեն ինչին։ Մաղթում եմ ձեզ ուժ եւ կարողություն եւ մաղթում եմ մեր ամբողջ ազգին այս միասնականության ուրեմն ուժը, էներգիան, որ շարունակվի մեր մեջ նույնիսկ հաղթանակից հետո։ Շնորհակալ եմ բոլորիցդ, մինչ նոր հանդիպում, ցտեսություն ձեզ։